Բարի երեկո բարեկամներ, ձեզ հետ Լիլիթն է, առանց անցյալի ներկանանի մաստ կլիներ, ապագան անորոշ։ Երաժիշտ, երգահան, ուսուցիչ, խմբավար, ազատամարտիկ Օլեգ Փիրումյանը կամ ինչպես բոլորն են նրա մտերմաբար կոչում, Ալեշկան ծնվել է 1953 թվականի մայիսի 4-ին, ավարտել է Ստեփանակերտի Սայատ-Նովայի անվան երաժշտական ուսումնարանը։ 70-ականների վերջին նա ստեղծել է ուշադրություն դարձրեք յուրօրինակ վոկալ երաժշտական անսամբլ, այնուհետև ստեղծեց շատերին ծանոթ ձնձաղիկ և արևիկ վոկալ գործիքային համույթները։ Նա մի շրջապատված էր երեխաներով և ապրում էր նրանց աշխարում, անընդհատ համերգներ էր կազմակերպում, համույթների երգացանքում գերակշռում էին հենց նրա ստեղծագործությունները։ Անկեղծ ասած, ես շատ զարմացա, երբ առաջին անգամ Ալեշկային տեսա զինվորական համազգեստով։ Ախր նա ծնվել էր երաժշտության համար, իսկ երաժշտությունն ուր, պատերազմն ուր։ Սակայն Ալեշկան այլ կերպ էր մտածում։ Երբ հայրենիքն է վտանգված, բոլորս էլ զինվոր ենք։ Նա անշուշտ ճիշտ էր, պարզապես կորուստի ցավը այնքան մեծ է, որ ասում ենք, ախր ինչու գնաց, չէ՞ որ նա իր արվեստով շատ ավելին կարող էր անել, քան զենքով։ Բայց Ալեշկան դաշնամուրն ու կիթառը փոխարինեց ավտոմատով և… Отца спецдвижений он воспринял как нужное и должное. Пошел в армию он добровольно. Никто его не вынуждал, никто его не заставлял, ни с кем он не советовался идти или не идти. И в роте он был самым молодым, моложе всех. Все ему в отцы годились. Все в один голос рекомендовали: Олег, оставь это дело, это не твое, займись музыкой. Он наотрез отказался. Товарищи просили, друзья просили. Он вроде как бы смягчился и говорит: вот возьмем шишу, выведем наших стариков и детей из подвала. Тогда я, наверное, займусь своим делом. Այս կադրերը նկարահանվել են մայիսի 7-ին Ստեփանակերտի Կոմիտասի անվան երաժշտական դպրոցում, որտեղ հուշ ցերեկույթ էր կազմակերպել նվիրված Օլեգ Փիրումյանի հիշատակին։ Խոսեցին նրա ուսուցիչները, գործընկերները, հիշեցին, որ հենց այս նույն դահլիճում էր իր ժամանակի մեծ մասն անցկացնում նա, պարապում երեխաների հետ։ Նշեցին, որ Ալեշկան կոլեկտիվի ոգին էր, բոլոր միջոցառումների նախաձեռնողն ու կազմակերպիչը։ Եվ այսօր ցավեցնելու աստիճանի զգացվում է նրա բացակայությունը։ Коварная пуля оборвала жизнь нашего любимого друга, брата, патриота, великого музыканта, я не стесняюсь этого слова, великого музыканта мы потеряли. Мы потеряли ярчайшую личность. Անշուշտ շատերը տեղիշում ձնցաղիկ և արևիկ վոկալ գործիքային համույթները, որոնց ելույթները ուղակի հիացմունք էին պատճառում։ Օլեգ Փիրումյանը կարողանում էր իր շուրջը համախմբել շնորհալի երեխաների։ Դժվար է ասել, թե ուսուցիչն էր ավելի շատ սիրում աշակերտներին, թե աշակերտները ուսուցչին։ Բայց մի բան պարզից էլ պարզ է. Նրանք անսահմանորեն սիրում էին երգերաշտությունը և դրա միջոցով էլ միմյանց։ Ու արդյունքը լինում էր համերգները, որ հաջորդում էին մեկը մյուսին, շռնդալից հաջողությունները, որոնք հրճակ էին բերում և Օլեգ Փիրումյանին և երեխաներին։ Այս փոքրիկ աղջիկները, Արևիկը և Սոֆան, ժառանգել են իրենց ծնողների շնորհքը, նրանց արցունքախառը կատարումները ուղղակի ցնցող էին։ Thank you.
1991 թվականի ռազմական գործողությունները սկսելուն պես մեկնեց ռազմաճակատ։ Շատերն էին զարմանում, երբ նրան տեսնում էին զինվորական համազգեստով, չէ՞ որ նա երաժիշտ էր, իսկ երաժշտությունը այնքան շատ էր հեռու պատերազմից։ Ընկերները ամեն անգամ փորձում էին նրան հետ պահել ռազմական գործողություններից, համոզելով, որ ինքը երաժիշտ է եւ երկրին տալու շատ բան ունի։ Նա պատասխանում էր, երբ իմ սաներն են կրվում Թուրքի դեմ, ես ինչպես կարող եմ վերադառնալ տուն։ Օլեգ Փիրումյանի երգերից շատերին ծանոթ է Արցախ վերադարձիր Գանձասար երգերը։ Վերադարձիր երգը գրվեց Արցախյան շարժման 3-րդ օրը։ Երգը կատարում էր Օլեգ Փիրումյանի կինը Իրինան, եւ 1988 թվականի փետրվարի 15-ին Ստեփանակերտի վերածննդի հրապարակում առաջին անգամ հնչեցվեց։ Դեռ ինչքան բան կարող էր անել Օլեգ Փիրումյանը, սակայն այն, ինչ հասցրեց անել, նույնպես քիչ չէ։ Ծանրակշիռը մնայուն։ Այո, նա հիանալի երաժիշտ էր ու ոչ պակաս երգահան կատարող։ Նա ինքնատիպ արվեստագետ էր ու տրորած ճանապարհով չէր գնում, գերադասում էր ինքը ճամփա բացել։ Մայիսի 4-ին Ալեշկան 40 տարեկան կդառնար, սակայն նա ընդամենը 39 գարուն տեսավ և միշտ էլ մնալու է այդ տարիքում, ինչպես որ ընդմիշտ ապրողների հետ են մնալու նրա երգերը, նրա հմայիչ ժպիտը ու բարի, բարի սիրտը։1992 թվականի մայիսի 4-ին մարտական ընկերներով նշեցին Օլեգի 39-րդ տարեդարձը, իսկ 4 օր անց մայիսի 8-ին նա հերոսաբար զոհվեց Շուշիի ազատագրման ժամանակ։ Այդ օրը, ինչպես պատմում են ընկերները, նա հայրենասիրական երգեր էր երգում։ Նրան լուսանկարեցին վերջին անգամ, և Ալեշկան, ինչպես միշտ, ժպտում էր։ Իր դաժանությամբ ու մարդու իրավունքների զանգվածային խախտումներով աչքի ընկնող Կոլցո օղակ գործողությունը կտրուկ բարձրացրեց լարվածության մակարդակը տարածաշրջանում, և ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտությունը տեղափոխվեց ռազմական հարթություն, դառնալով ԼՂՀ դեմ Ադրբեջանի հետագա լայնածավալ ագրեսիայի նախերգանքը։ 1991 թվականի ապրիլի կեսերից իրականացվեց օղակ Կոլցո գործողությունը։ Մարզը փաստորեն շարունակում էր մնալ բլոկադայի մեջ։ Ցամաքային կապ Հայաստանի հետ վաղուց չունեինք, ծով կամ օվկիանոս աստված մեզ չի տվել, մնում էր օթային կապը, մեր միակ փրկությունը, կյանքի ուղին։ Ու թրչում էին ինքնաթիռներն ու ուղաթիռները, իրենց հետ բերելով հաց, զենք, զինվոր, հույս։ Հեշտ է ասել թրչում էին, ամեն մի թրիչք օդաչուների համար մի կյանք էր ու մի մահ։ Նրանք թրչում էին թրիչքից առաջ աղոթելով Աստծուն, գուցե մտքներում հրաժեշտ տալով ընտանիքներին, հարազատներին, ընկերներին, բոլորին, բայց թրչում էին առանց տրտնջալու, առանց որևէ փոխհատուցման, հասկանալով, որ դա էլ իրենց կռիվն է, ու այդ կռիվը նրանք փառքով պսակեցին, ուրեմն 1000 փառք նրանց։ Կարող ենք ասել, որ հենց Կոլցո օպերացիան դարձավ ԼՂՀ-ի դեմ Ադրբեջանի լայնածավալ հարձակման նախերգանքը։ Բնականաբար, բայց հիմնականում որպես նախերգանք, որը հետևել է Կոլցո օպերացիային, սկիզբը կարող ենք համարել 1988 թվականի փետրվարի 22-ը, ինչի որտեւ այդ ժամանակահատվածում Մաղդամից երբ որ զինված ադրբեջանցիները փորձում են գալ Ստեփանակերտ եւ անկարգություններ հարահարել եւ իրենց նպատակներ այդպես էր, եւ հենց Ասադովը բացահայտ հայտարարել է, որ մենք
պատրաստում են գնալ Ստեփանակերտում Չակերտյան կարգ ու կանոն հաստատելու։ Ասկերանի մատույցներում ստանալով Վարշանի հակահարված հետնշպարտվում եւ հենց այդ օրը համարվում է Ասկերանի վերածննդի օր։ Դրանից հետո իրադարձությունները տեղափոխվում է Սումգայիթ եւ տեղի ունենում Սումգայիթի եւ մի շարք այլ բնակավայրերում հայերի ցեղասպանություն։ Կոլցո օպերացիան ինքը այդ քաղաքականության, ցեղասպան քաղաքականության Ադրբեջանի հերթական դրսևորումներից մեկն է, քանի որ 18 թվականին, երբ որ Թուրքիայի ռազմական ինտերվենցիայի շնորհիվ տարածաշրջանում հայտնվեց արհեստածին այս պետությունը, հենց պետության ստեղծման օրվանից ի վեր հիմքում դրված էր ցեղասպանությունը, հակահայկականությունը, ֆաշիզմը, վանդալիզմը եւ նույն դրսևորումները մենք տեսանք Կոլցո օպերացիայի ընթացքում։ Ուղղակի Կոլցո օպերացիայի ընթացքում այդ գործիքակազմը մի քիչ կատարելագործվել է եւ նաեւ աշխարհագրությունն է ընդլայնվել եւ տեղեկության ժամանակատված է, թե հաշվի առնենք, սկսվել է ապրիլի վերջին, ավարտվել օգոստոսի վերջին։ Մի քանի փուլերով է ընթացել եւ հիմնականում հյուսիսային Արցախի տարածքից տեղափոխվելով Հադրուտ, տեղափոխվելով հայկական մի շարք այլ բնակավայրեր, այդ թվում նաև հայատապման փորձեր արել Տավուշի մարզի շրջանում։ Այն պատրվակը հետևյալն է, որ անձնագրերն էին ստուգում մարդկանց, բայց այդ ամենը անում էին օգտագործվելով ռազմական ավիացիա, օգտագործվելով Այսինքն Թուրքը մտնում էր գյուղ ու անձնագրերը ստուգում։ Բնականաբար Թուրքը մտնում ու խորթային ումունի աջակցությամբ եւ իրենց ուղեկցում էր եւ ռազմական ավիացիա եւ օգտագործում էին ռազմական այլ տեխնիկաներ։ Իրենց անօրինակ սխրագործուներով փայլեցին Թաթուլ Կրպեյանը, որը հետմահու արժանացավ ազգային հերոսի կոչման, Սիմոն Աչիկյոզյանը, հայ մեծ ֆիդայապետ Արաբոյի անունը կրող ջոկատի տղաները, շատ շատերը, ոմանց անունները ցավոք հայտնի չէ մեզ։ Բայց նրանք անմահ են, քանզի անմահ է նրանց գործը։ Արցախի հյուսիսային եւ այլ շրջաններից 24 գյուղից բռնի տեղահանում էին ավելի քան 10,000 հայ, մի մասն էլ սպանվում։ 1991 թվականի ապրիլի կեսերից կյանքի կոչվեց Գետաշեն Մարտունաշենի հայաթափման ծրագիրը։ Այդ գյուղերի նկատմամբ կիրառված բռնությունները պատմության մեջ մտան Կոլցո, Օղակ անվամբ։ Հայաթափվեցին հյուսիսային Արցախի Գետաշեն ու Մարտունաշեն, Շահումյանի շրջանի Էրքեջ, Բուզլուխ, Մանաշիտ գյուղերը, այն գյուղերը, ուր չկարողացավ ոտք դնել ազերի խուժանը, բայց հա խորթային բանակը տանկերի եւ ուղաթիռների օգնությամբ կարողացավ կոտրել հայերի դիմադրությունը։ Բռնի տեղահանվեցին Լղիմ Հադրութի, Շուշիի, Մարտակերտի շրջանների բազմաթիվ գյուղերի հայ բնակիչները, որոնց մի մասը ինչ-ինչ ճանապարներով դուրս եկավ մարզի սահմաններից, իսկ մեծ մասը եկավ ու ծանր չոքեց Ստեփանակերտի փողոցներում։ Դա մի սահմռկեցուցիչ տեսարան էր, նույնիսկ տեսախցիկնի վիճակի չէ ներկայացնել պատկերի ամբողջ ողբերգականությունը։ Հիմնական նպատակը հայաթափումից ու այդ տարածքի բռնազավթումից բացի եղել է այն, որպեսզի զինաթափեն հայերին։ Եվ այդ քաղաքականությամբ, Կոլցով ահաբեկչական գործողություններով փորձում են զինաթափել նաև հայերին, որպեսզի կամավորական ջոկատները չկարողանային իրենց հակահարված տալ եւ պաշտպանել իրենց բնակավայրերը։ Այո։ Կոլցո օպերացիայի նպատակը էթնիկական զտումներ։ Այ հետաքրքիր է, ինչպիսի գնահատականի արժանացա միջազգային հանրության կողմից։ Միջազգային հանրության կողմից Կոլցո օպերացիան որևէ իրավական եւ քաղաքական գնահատականի չեն տվել եւ հիմնականում արձականքները եղել են որոշ անհատների կամ որոշ պետական հասարակական գործիչների կողմից, դրանից ավել ոչ մի կողմ չի անցել եւ դա նոր հիմք է ստեղծել Ադրբեջանի համար, քանի որ ձևավորվել է անպատժելիության մթնոլորտ կատարված հանցագործությունների համար։ Կոլցո օպերացիան ինքը ոչ միայն էթնիկական զտումների քաղաքականություն է, այլ երբ որ նայում ես իրավական տեսակետից, ինքը ահաբեկչական գործողություն է, քանի որ մարդկանց ահաբեկում են, մարդկանց նկատմամբ իրականացնում են հոգեբանական տերոր։
Եվ հենց այդ ամեն ինչին, երբ որ միջազգային հանրության կողմից որևէ իրավական եւ քաղաքական գնահատական չի տրվել, հիմք են տվել ադրբեջանցիներին շարունակել նմանահաբեկչական գործողությունները։ Թաթեր գյուղի կանայք ու ջոկատի տղաները ի պատասխան խորհրդային եւ ազերական զինյալների կատարած անօրեն ձերբակալությունների ու գործողությունների գերեվարեցին մի ամբողջ ավտոշարասուն, որն անցնում էր այս ձորակով։ Կանայք զինվորական ղեկավարությունից պահանջում էին անհապաղ ազատ արձակել ձերբակալվածներին եւ դադարեցնել անօրինությունները։ Եվ ահա Հաթերքի գյուղամիջում ընթանում էին բանակցություններ, որոնց մասնակցում էին նաեւ ԽՍՀՄ ժող պատգամավորներ, ԿՐԻԿ-ի անդամներ, բարձրաստիճան զինվորականներ, պետական այրեր Հայաստանից ու Արցախից։ Մեր նկարանող խումբը նույնպես այնտեղ էր, եւ այս կադրերը դրա խոսուն ապացույցն են։ Բանակցություններն ի վերջո պսակվեցին հաջողությամբ։ Գերիների փոխանակումը տեղի ունեցավ, սակայն անօրինությունները նրանց կողմից շարունակվեցին եւ հակամարտությունն ավելի սուրբ բնույթ սկսեց գրել։ Գրեթե այդ նույն օրերին, սակայն, ամբողջ աշխարհի ուշադրությունը սևեռված էր Մոսկվայի վրա։ Օգոստոսի 19-ին ԽՍՀՄ կուսակցական ու զինվորական վերնախավը ստեղծեց կառավարման ոչ սահմանադրական մարմին՝ Արտակարգ դրության պետական կոմիտե ԳԿՉՊ, որի նախագահն էր ԽՍՀՄ փոխնախագահ Յանաևը։ Դա փաստորեն պետական հեղաշրջման փորձ էր այն պահին, երբ ԽՍՀՄ նախագահ Գորբաչովը ուխտի ականջում քնած Ֆարոսում վայելում էր իր հերթական հանգիստը։ Ադրբեջանի նախագահ Մութալիբովը առաջիններից մեկը հայտարարեց իր կառավարության համերաշխությունը ԳԿՉՊ-ին, հուսալով, որ նրա օգնությամբ վերջնականապես ծնկի կբերի Արցախը։ Եվ ով գիտե, թե իսկապես ինչ կլիներ մեր վիճակը, եթե Ռուսաստանում բարձրացած ժողովրդական ալիքը ջրասույս չաներ ԳԿՉՊ-ի ու նրա համակերների նկարտումները։ Տասնյակից ավելի խաղաղ բնակիչներ են գնդակահարվում ու կացնահարվում։ Շուրջ 100 տղամարդու օմոնականները գերի են քշում Կիրովաբադ։ Ականատեսների վկայմամբ օպերացիայի արդեն իսկ առաջին օրից շրջակա ադրբեջանական գյուղերի հազարավոր բնակիչները ներխուժում են Գետաշեն ու Մարտունաշեն եւ սկսում թալանել հայերի ունեցվածքը։ Ամեն մի ժողովուրդ այս կամ այն չափով ունի իր ցավի գրականությունը, ծնված ճակատագրից ու ժողովրդի դառը հիշողություններից։ Ահա հենց այդ հիշողություններից են ծնվել լրագրող Նվարդ Սողոմոնյանի «Կալցո» գրքի առաջին եւ երկրորդ մասերը, իսկ օրերս կայացած շնորհանդեսը նվիրված էր գրքի երկրորդ մասին։ Գրքի առաջին մասը լույս է տեսել անցյալ տարի, իսկ հիմա ընթերցողի սեղանին է երկրորդ մասը, որը նույնպես փաստագրություն է շաղախված բանականությամբ ու հույզերով։ «Իմ գերիները», այսպես է անվանում հեղինակը իր գրքի հերոսներին, որոնցից երկուսը, Համլետ Գրիգորյանը և Յուրի Դանիելյանը, ներկայ են շնորհանդեսին։ Հարկ է նշել, որ Համլետ Գրիգորյանը նաև գրքի առաջին հովանավորն է։ Իսկ գրքի քննարկման վերջում Նվարդ Սողոմոնյանը իր շնորհակալական խոսքը ասաց հավաքվածներին. «Ես պարզապես իմ պարտքն եմ կատարել նրանց հանդեպ, ովքեր խոշտանգվել են Ադրբեջանի բանդերում, ովքեր մահացել են, ովքեր չկան, ովքեր հենց այսօր էլ այս պահին էլ գտնվում են այնտեղ, ու դեռ նրանց ճակատագիրը անհայտ է։ Ես պարզապես այդ ցավից է գրվել գիրքը, ու իմ այն, որ ինչ որ մարդ պարտք ունի կատարելու ու կատարում է»։ Կոլցո օպերացիան շարունակվել է ստանալով այլ բնույթ, և Թուրքիան, և Ադրբեջանը որթե գրել էին Հայաստանին շրջապակման մեջ պահելու քաղաքականությունը։ Զրկում էին տարբեր տնտեսական, էներգետիկ բոլոր ծրագրերից տարածաշրջանային։ Դա անում են այն պատճառով, որ ստեղծվի այնպիսի մի իրավիճակ, որ Հայաստանի վիճակի չէ տնտեսական այդ քաղաքական ծրագրերին մասնակցելու, որը տնտեսության զարգացման համար կարևորագույն հիմնակարերից մեկն է հանդիսանում, այնպիսի իրավիճակ ստեղծի, որ որոշ բնակավայրերում, հատկապես սահմանաբերս, տվյալ բնակավայրի բնակիչները թողնան և այդ բնակավայրից հեռանան կամ երկրի ավելի խորքերը կամ ընդհանրապես երկրից հեռանան։
Այս ամենից հետո թերթելով պատմության էջերը, էլի թերթելու բան կունենանք։ Բնականաբար թերթելու բան կունենանք, այդ ամեն ինչի կախված է նախ եւ առաջ մեզանից։ Թե մենք ինչ դասեր ենք քաղել անցյալում թույլտված մեր սխալներից եւ ինչքանով ենք մենք հավատարիմ 88 թվականին մեզ ժառանգած այն գաղափարախոսությանը, այն իրավիճակին, այն ոգուն ավելի կոնկրետ, որ մենք ստացել ենք մեր ծնողներից, մեր հարազատներից, եթե մենք համապատասխան հետևություններ անենք, պահենք այդ ոգին եւ որոշակի քայլեր տանենք, չասենք չմոռանալով այն, որ եթե Շուշին հիմա մեր վերահսկողության տակ չի, հայկական մյուս բնակավայրերը այժմ գտնվում են օկուպացված Թուրքիայի եւ Ադրբեջանի կողմից, որտեղ մինչ հիմա հայկական հուշարձաններն են ոչնչացվում եւ որոշ բնակավայրերում շարունակում են մնալ այն ահաբեկիչները, որ պատերազմի ընթացքում կիրառ օգտագործվել են մեր դեմ, չխոսենք դրա մասին, չհիշենք այդ բնակավայրերի պատմական կարևոր իրադարձությունները, չխոսենք այդ բնակավայրերի ծագումով հայտնի մեր հայրենակիցների մասին, չխոսենք այդ բնակավայրերի ազատագրման մասին, բնական է մեզ համար դա դառնալու արդեն երևակայական հայրենիք, սկսելու ենք սիրել այսպես ասած հեռվից, դա չպետք է լինի մեր օրակարգում, մեր օրակարգում պետք է լինի այն, որ մենք ամեն օր այդ բնակավայրերի մասին պետք է խոսենք, հիշենք այդ բնակավայրերի եւ ազատագրման օրը, եւ օկուպացիայի օրը, այն ակնկալիքով, որ որոշ ժամանակ հետո մենք որպես այդ բնակավայրի իրավատեր, այդ բնակավայրի մեր հայրենիքի մի մաս հանդիս լինել եւ այդ բնակավայրից սերված, այդ բնակավայրի հետ առնչություն ունեցող եւ մեր որպես պատմական հայրենիքի մի մաս վերադառնալ այդ տարածքում։ Բազմաթիվ վերլուծություններից ու մեկնաբանություններից հետո պատմաբանները եկել են այն եզրահանգմանը, որ խոսելով այդ տարիների մասին այդ մարդկանց պատմությունները շատ քիչ բանով էին տարբերվում այն պատմություններից, որ պատմում էին ցեղասպանությունից գաղթած մեր պապերը։ Դուք դիտեք մեր հաջորդ տեսանյութը առանց իմ մեկնաբանության, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, կհանդիպենք։ Բարի օր բարեկամներ, ընդմիջում Քաշաթաղում, Քաշաթաղ, որը չգիտես ինչու ազերին անվանում էր Լաչին, անվանեց ու չդիմացավ, եւ Քաշաթաղը կրկին Քաշաթաղ է իր բնակիչներով, իր վարչակազմով, իր ապագայով հաղորդում, Քաշաթաղի հաղորդումը վարում է Նորեկ Գասպարյանը։ Հարակցապում վերաբնակեցման պրոցեսը արագացել է, անցյալ տարի ունեին 12 գյուղեր, այս տարի գյուղերի թիվը ավելացել է, կազմում է 22։ Մեծ ուրախությամբ գալիս են մեզ մոտ հույսերով, իրենց պատմական հողը վերաբնակեցնելու, իրենց պատմական հողերին տեր կանգնելու, իրենց Քաշաթաղ գավառը վերականգնելու նպատակով։ Կոնկրետ ինչ բնույթի աշխատանքներ են կատարում այստեղ մարդիկ։ Հիմնականում շինարարությունն է մեր մոտ զարգացած, գյուղերում զարգանում է կոլեկտիվ տնտեսներ, այս տարի 14 գյուղերում հիմնեցին կոլեկտիվ տնտեսություններ, որոնք հիմնականում զբաղվում են բանջարանաբուստանային կուլտուրաների զարգացման եւ հացատիկային կուլտուրաների մշակման աշխատանքներով։ Մենք ափսոսալու ոչինչ չունենք, որովհետեւ մենք մեր պատմական հողերում ենք, սա ուրախություն է, աշխատանքն է մարդուն միակը, ուրախություն պատճառող է սա աշխատանքը, ժողովրդն էլ ուրախ են, որ դարձել են հողի տերեր, բոլորը ունեն տներ, հող, այգիներ, որոնք զբաղված են իրենց այգիների եւ տների վերանորոգման եւ այգիների մշակման աշխատանքներով։
Ավերակների ներկայությունն իհարկե ճնշում է, բայց ես համոզված եմ, տարիներ հետո այս ավերակների տեղը կկազմեն նորակառույց տներ եւ ամեն մի տան կողքով անցնելիս մեզ ներս կհրավիրեն եւ մենք հաճույքով կընդունենք նրանց հրավերը, իսկ հիմա հուսանք ու սպասենք առայժմ